Ենթադրենք մենք ծրված է մի կետ A կետ։ Եվ մենք ցանկանում ենք գտնել մեկ այլ կետ, որը A կետից գտնվում է 2 սանտիմետր հեռավորության վրա։ Այդ կետը կարող է լինել, ահա սա, նշանակենք սա B-ով։ Եվ AB-ն կլինի 2 սանտիմետր։ Գրենք այստեղ AB = 2 սանտիմետր։ Մենք կարող ենք գտնել նաև այլ կետ, որը նորից A կետից գտնվում է 2 սանտիմետր հեռավորության վրա։ Դա կարող է լինել, ենթադրենք, հակառակ ուղությամբ։ Ահա, այստեղ։ Եթե սա նշանակենք C-ով, ապա AC նորից հավասար կլինի 2-ի։ Իրականում մենք ցանկացած ուղությամբ կարող ենք գտնել A-ից 2 սանտիմետր հեռավորության վրա գտնվող կետեր։ Ահա մենք կարող ենք անվերջ այդպիսի կետեր գտնել։ Եվ իրականում այդ կետերի բազմությունը միասին կազմում է շրջանագիծ։ Մենք շատ հայտնի մի պատկեր։ Եթե մենք փորձենք այս բոլոր կետերը իրար միացնել, եկեք այսպես գծենք։ Ահա այս բոլոր կետերը միասին կազմում են շրջանագիծ, եւ A կետը այս շրջանագծի կենտրոնն է։ Գրենք այստեղ կենտրոն։ Նշանակում է շրջանագծի այն կետերի բազմությունն է, որը կենտրոնից A կենտրոնից գտնվում են նույն հեռավորության վրա։ Նշանակում է շրջանագծի այն կետերի բազմությունն է, որոնք մի կետից գտնվում են նույն հեռավորության վրա, եւ այդ կետը այդ շրջանագծի կենտրոնն է։ Այսօր մենք միասին կուսումնասիրենք շրջանագծի հետ կապված բոլոր տերմինները, այն տերմինները, որոնք մենք օգտագործում ենք, երբ գործ ունենք շրջանագծերի հետ։ Առաջինը մենք արդեն ծանոթացանք՝ կենտրոնն է, այն կետը, որը հավասարահեռ է շրջանագծի վրա գտնվող ցանկացած կետից։ Հաջորդը դիտարկենք այն բոլոր հատվածները, որոնք միացնում են շրջանագծի կենտրոնը շրջանագծի վրա եղած կետերին։ Հենց թեկուս սկսենք AB-ից, որը առաջին հերթին մենք գծեցինք։ Սա կոչվում է շրջանագծի շառավիղ։ Շարավիղը նաև AC-ն։ Շարավիղը օրինակ եթե այստեղ նշանակենք ինչ-որ կետ D-ով, շարավիղը կլինի նաև AD-ն։ Եվ շրջանագծի բոլոր շարավիղները հավասար են, քանի որ ինչպես հենց նոր սահմանեցինք շրջանագիծը, այն կետերի բազմություն է, որոնք հավասարահեռ են կենտրոնից, իսկ շարավիղն էլ կենտրոնը եւ այդ կետերը իրար իր իր միացնող հատվածներն են։ Շատ լավ։ Եկեք տեսնենք, թե ինչպես են անվանում այն ուղիղը, որը հատում է շրջանագիծը մեկ կետով։ Ենթադրենք մենք ունենք, ահա այսպես մի ուղիղ, որը շրջանագծի հետ ունի ընդամենը մեկ ընդհանուր կետ։ Ենթադրենք սա այդ ընդհանուր կետն է։ Այս կետը եթե նշանակենք x-ով։ Այն ընդհանուր է եւ ուղիի համար, ուղիղն է նշանակենք l-ով, եւ l, l ուղիի համար, եւ ու շրջանագծի համար։ Այն դեպքում, երբ ուղիղը շրջանագծի հետ ունի ընդամենը մեկ ընդհանուր կետ, այդ ուղիղը կոչվում է շոշափող։ l-ը շոշափող։ Ահա։ Բայց կարող է լինել ուղիղ, որը ոչ թե ունի ընդամենը մեկ ընդանուր կետ շրջանագծի հետ, այլ երկու։ Ահա, ենթադրենք այս ուղիղը։ Եթե սա նշանակենք M-ով, ապա այս ուղիղը հատում է շրջանագծը երկու կետերում։ Տեսեք, առաջին կետը սա է, իսկ երկրորդը սա։ Հետևաբար մենք M-ը կանվանենք հատող։ Շրջանագծի հատող։ Սա այն դեպքում, երբ մենք ունենք ուղիղ, այսինքն երբ այն անվերջ շառնակվում է երկու ուղությունով, բայց եթե մենք ունենանք միայն այս երկու կետերն իրար միացնող հատվածը, շառագծի վրա գտնվող երկու կետերն իրար միացնող հատվածը նշանակենք սա F-ով եւ H-ով, ահա։ Ապա այս դեպքում մենք կունենենք մեկ այլ տերմին՝ լար։ Այստեղ FH-ը անվանում ենք լար։ Այսինքն լարը այն հատվածն է, որը շառագծի երկու կետերն իրար է միացնում։ Բայց այն լարը, որը անցնում է շրջանագծի կենտրոնով, ունի մեկ այլ անվանում։ Տեսեք, եթե մենք ունենք, ահա այս լարը, ենթադրենք F'()-ով սկսվող, A-յով ավարտող լարը։ Ահա, տեսեք։ Եվ եթե սա լ նշանակենք, ենթադրենք E-ով, ապա մենք ունենք FE լարը, որը անցնում է շրջանագծի կենտրոնով, եւ այն մենք կանվանենք տրամագիծ։ Գրենք FE դրամագից այն լարը այն հատվածը որը իրար է միացնում շրջանագծի երկու կետեր եւ անցնում է շրջանագծի կենտրոնով տեսեք մենք այս լարը կառուցել ենք երկու շարավիղների միջոցով առաջին շարավիղը fn -E, եւ երկրորդ շարավիղը an նշանակում է դրամագիցը հավասար է երկու շարավիղների գումարին fn հավասար -E, է AF = AE։ Եվ հետևաբար FE-ն տրամագիծը հավասար է 2 անգամ շառավիղ։ Եվ իրականում շառավիղը մենք նշանակում ենք R-տարով։ Ուրեմն տրամագիծը հավասար կլինի 2R-ի։ Ահա։ Հիմա մնաց դիտարկելու միայն շրջանագծի հետ կապված մի բաղադրիչ։ Եկեք այստեղ ներկևում գծենք մի շրջանագիծ։ Ահա։ Սրակենտրոնը նշանակենք O։ Եվ տեսեք, եթե մենք շրջանագծի վրա վերցնենք մի քանի կետեր, ենցադրենք B, K, V և C։ Ինչպես կկոճենք, ահա, այս հատվածը երկու կետերի միջև ընկած հատվածը։ Օրինակ, ահա, սա։ Ինչպես տեսնում եք, այն նման է աղեղի, և երկրաչափության մեջ այլ մենք սա անվանում ենք աղեղ բայց իրականում շրջանագծի վրա նշելով երկու կետ մենք ունենում ենք ոչ թե մեկ աղեղ, այլ երկու աղեղ։ Սա փոքր աղեղն է, իսկ սա էլ Ահա այս միուս ուղությամբ։ Սա էլ մեծ աղեղն է։ Եվ մենք ունենք հատուկ նշանակում։ Մենք նշանակում ենք աղեղը, ահա այսպես՝ բ կ։ Այսպես մենք հաշվում ենք, որ բ-կ-ն աղեղ է։ Բայց եթե մենք ցանկանում ենք նշանակել ոչ թե այս փոքր աղեղը, այլ մեծ աղեղը, ապա մենք կգրենք այսպես։ B K եւ դրանց առանցքում կան ստարերից ովը մեկը։ Ենթադրենք աղեղ BCK կամ աղեղ BVK, եւ եթե մենք այստեղ նշանակած լինեին օրինակ մեկ այլ տառ, օրինակ P, ապա մենք կարող ենք նաեւ գրել աղեղ BPK։ Կարևորը որ աղերի սկզնակետը, այսպես ասած, եւ վերջնակետը ճիշտ նշենք։ Իսկ եթե մենք նշում ենք միայն B-ka եւ դրան առանցում ոչ մի տարտ չկա, ապա մենք հաշվում ենք այս փոքր աղիղը։ Շատ լավ, այսօր այսքանը։ Կարծում եմ, մեր նոր թեման դες շատ հետաքրքրեց եւ դրա վերաբերյալ ուսումնասիրությունները դες համար իսկապես հաճելի կլինեն։